Վրաստանի Կախեթի շրջանում 48-ամյա տղամարդը բնակարանի պատշգամբից անկանոն կրակ է բացել անցորդների վրա։ 5 մարդ մահացել է, ևս 5-ը վիրավորվել։ Զոհերից մեկը Վրաստանի ներքին գործերի նախարարության աշխատակից է։ Անկանոն գրակահերթից հետո տղամարդն ինքնասպան է եղել։ Դեպքի վայրում եղած լրագրողների խոսքով միջադեպից առաջ տանն է եղել նաև հանցագործի անչափահաս որդին։ По одной из версий, конфликт начался между ним и его совершеннолетним сыном. Варкацка, вор хайру ворти вичелен. Таган хасреле бенакаранից փախչել, դուրս գալ բակ. Հայրը փորձել է պատշգամբից կրակել նրա վրա, բայց փամփուշները բոլորովին օտար մարդկանց են կպել։ Լրագրողի պատմելով 48-ամյա տղամարդն ինքնասպան է եղել այն պահին, երբ հատուկ ջոկատայինները բացել են տան դուռը։ Իրավապահները տղամարդու մարմնի կողքին գտել են նաև ականներ։ Հայտնի է, որ նա զինվորական է եղել։ Մինչև 2021 թվականը մասնակցել է Աֆղանստանում ՆԱՏՕ-ի առաքելությանը։ Ներքին գործերի նախարարությունը հայտնել է, որ այս պահին ամենակարևորը տուժածներին փրկելն է։ Վիրավորները ծայրահեղ ծանր վիճակում են։ Կրակողի որդին ոստիկանությունում ցուցմունք է տվել, պնդել, որ չգիտի հոր գործողությունների պատճառը։ Լիլիթ Գասպարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։